Աչքովս ընկավ բ ու պատգամավոր Քասախ համայնքի թալանող Արամը Կրչյանի դստեր Աննա Մկրչյանի երեկվա ելույթը, որ նվիրված էր հիմնականում ՀՀ ոստիկաններին, անկեղծ անդրադառնալու ցանկություն բացարձակ չունեի, բայց դրա խոսույթը զզվանք առաջացրեց, ահա թե որն է պատճառներից մեկը, որ մոտ երկու ամիսը ինչ երկու ընդդիմադիր ուժերն իրենց ուժեղ առաջնորդներով հանդերձ չեն կարողանում ոտքի հանել 4000-ից ավելի մարդու, ամենայն հարգանքով այդ 4000 քաղաքացիների նկատմամբ. Ես որպես ՀՀ քաղաքացի, ոչ որպես պատգամավոր, այդ աղջկա բառապաշարի պատճառով միայն չի ուզենա անգամ մեկ անգամ անցնել Ֆրանսիայի հրապարակի կողքով, ինչքան էլ ընդդիմադիր հայացքներ ունենայի։ Ու այսօր հենց այդ աննաներն են խոսում հայկականությունից, պետականությունից, ախր դուք մենակ ձեր խոսույթով ապացուցում եք, որ այնքան հեռու եք այդ ամենից, ուր մնաց ձեր կատարած քայլերով, ամենաողբերգականը այն է, որ սրանք վաղը սերունդ են դաստիարակելու, սոսկալի է։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր ՀՀ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Էմմա Պալյանը։ Իշխան Սաղաթելյանը, որ ասում էր 44-օրյա պատերազմի ժամանակ իշխանությունները իմ արածի 1%-ը չեն արել, ճիշտ էր ասում։ Մարդը ճիշտ բան է ասում, ինչու եք ձեռք առնում։ Հիշում եք, որ պատերազմի ժամանակ սփյուռքահայերի դաշնակների միջոցով փոխանցած մոտ 53 միլիոն դոլարի չափ գումարը անհետացել էր, ավելի ճիշտ դաշնակները գրպանել էին։ Մարդը երևի դրա մասին է խոսում, համահայկական հիմնադրամից 1 ցենտ անգամ չի կորել, իսկ ահա իրենց միջոցով փոխանցված գումարները տեղ չեն հասել։ Այո, այդ առումով ստացվում է, որ 44-օրյա պատերազմի ժամանակ իշխանությունները իրենց արածի 1%-ն էլ չեն արել։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր ժողովրդավար Հայաստանը։ Ժողովուրդ ջան, բայց ասեք, ինչքան լավ մարդ էր Գալուս Սահակյանը, դոբրի մեջ ծյադյա էր, հումորով միշտ հասանելի լրագրողների համար, նույնիսկ իր թևավոր հրճակավոր մտքերի մեջ չարություն չկար, անկեղծ սրտից բխող բառեր էին, իսկ մենք նրան անուն էինք կպցնում, բաներ մաներ գրում, հիմա մեր սիրտը Գալուս Սահակյան է ուզում, թե չէ ամենօր Տիգրան Արզախանցյանի մտքերը կարդալուց ու լսելուց ոչ մի սիրտ չի դիմանում, իսկ հիմա քանի կա Տիգրան Արզախանցյանը, Գալուս պապին կարող է հանգիստ քնել։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Սերիկ Գևորքյանը։ Որպես հայ խորհրդարանից պահանջում եմ Իշխան Սաղաթելյանին և էլի մի քանիսին անմիջապես զրկել պատգամավորական անձեռմխելիությունից, իսկ իրավապահ մարմիններից պահանջում եմ երկրի հասարակական սահմանադրական կարգը տապալելու փորձերի համար ձերբակալել և քրեական պատասխանատվության ենթարկել նրանց։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Դավիթ Խամբարյանը։ Զարմանում եմ այն դժգոհողների տրամաբանության վրա, որոնք անընդհատ բարբաջում են ոստիկանության անհամաչափ բիրտ ուշ կիրառելու մասին։ Նախ եկեք հիշենք, որ ոստիկանական համակարգը հանցագործությունները բացահայտելու, կանխելու, երկրի ներսում հասարակական կարգը հասարակության խաղաղ ապրելու և աշխատելու իրավունքները պահպանելու համար է ստեղծված։ Այս բանը բոլորը պետք է հասկանան։ Այսօր խուժանի դեմ կանգնած ոստիկանները անզեն են, բաց ձեռքերով են իրենց պարտականությունները կատարում, որը վկայում է, որ անհամաչափ բիրտ ուժի մասին թմկահարելը կեղծիք է։ Փողոցներում ու հրապարակներում լցված այսօրվա քոչակրճերը պետք է հասկանան, որ պարտավոր են կատարել ոստիկանության բոլոր պահանջները, չընթարկվելու ոստիկանության հանդեպ ուշ կիրառելու դեպքում կհանդիպեն ոստիկանների դիմադրությանը։ Եթե նրանց թվում է, թե ոստիկանները պետք է թույլ տան, որ լկտիացած խուժանը ներխուժի պետական կառավարական շենքեր, կողքից դիտի, թե ինչպես են նրանք ծեծի ենթարկում մարդկանց սխալվում են, թեկուզ վերջի դեպքերը, որոնց մասին ռևանշիստները բայատի են կապել։ Իշխան Սաղաթելյանին ոստիկանները պարզ բացատրեցին, որ թույլ չեն տալու ներխուժել կառավարական շենքեր, կիլկին փոխանակ ենթարկվի ամբողջին կոչարեց ուժով ճեղքել ոստիկանական պատնեշը։ Սա բախումների գնալու բացարձակ կոչ էր, որը պետք է խստորեն դատապարտվի և հեղինակն էլ պետք է պատժվի։ Բնականաբար ոստիկանները պետք է ուժին ուժով դիմադրեին, պահպանեին հասարակական կարգն ու կանոնը և կանխեին զանգվածային անկարգությունները։ Հայաստանը արդեն մի անգամ տեսել է, թե ինչ է եղել, երբ գազազած ու լկտի բաշիբոզուկները գրավել են կառավարական շենքերը, ջարդուխուրդ են արել, թալանել ու կողոպտել են ամեն ինչ, տեսել է, թե ինչպես են փողոցում երեխայի աչքի առաջ ծեծելով մահվան դուրը հասցրել Արարատ Միրզոյանին, թե ինչպես են հրապարակում վարչապետին և նրա ընտանիքին խոշտանգելու տեսարաններ ներկայացրել, ինչպես է Վազգեն Մանուկյան կոչված հոգեկան հիվանդը կոչարել զենքով ու ուժով գրավել երկիրը, որ մեկն ասեմ, այսօր շատ բան է փոխվել, այլևս ռոպակրճերը չեն կարող իրագործել, իրենց գազանային նկրտումները, ուրեմն թող սա ականջներին օղանեն, ձենները կտրեն ու վերընկնեն իրենց տեղները։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Դավիթ Խամբարյանը։
Սկսած առաջին օրվանից Ֆրանսիայի հրապարակում հավաքված ցուցարարները բռնության կոչերով էին հանդես գալիս։ Գիշատիշ կենթանու աչքերով ատելությամբ լցված իշխանության և ժողովրդի մեծամասնության հանդեպ։ Անունն էլ դրել էին խաղաղ ցույցեր, բայց վերեժի և արյան ծարավ իշխանատենչ հանցագործները ոչ մի աղերս չունեն խաղաղ ցույցերի հետ։ Զգալով պարտություն, ավելի բարձր էին գոռում հաղթանակ, ժողովրդի անտարբերությունից ավելի գազազեցին ու խնդրեմ, փաստացի բռնի ուշ կիրառեցին ոստիկանների նկատմամբ։ Հայաստանում իրենց պապաների իշխանության օրոք ոստիկաններ էին բռնի ուշ կիրառում խաղաղ ցուցարարների հանդեպ, իսկ մեր օրերում որպես ժողովրդավարական պետություն ոստիկանը լինելով օրենսդիր մարմնի պարտավորված է պաշտպանել քաղաքացիների անվտանգությունը անկախ նրանից քաղաքացին իշխանության աջակիցն է թե ընդդիմության։ Իսկ եթե ցուցարարը հանցագործության է դիմում, բռնի ուժ է կիրառում, ապա ինչ պիտի անի ոստիկանը, երբ իրեն հարվածում ու հայհոյում։ Ասացինք, ժողովրդավար երկիր ենք, բայց պիտի ծեծեն ու հայհոյեն ոստիկանին, ոստիկանը լասի դավայց եժի ստրուժնը, կատարվածի պատասխանատուներն են ցույցի կազմակերպիչ պապաններն ու ենթակակամակատարները, ովքեր նույնիսկ կատարվածից հետո կոչ են անում ժողովրդին, որ չվախենան ու չնահանջեն, որ հասնելու են իրենց նպատակին, որ պայքարը անկասելի է, հաղթանակը շատ մոտ։ Սուտ, լկտի սուտ խոստումներ են։ Մարդկանց փուրն եք տալիս հերթով, դե ձեզ էլ քիչ մնաց, անձեռմխելիությունից ու մանդատից կզրկվեք, որը ձեր միակ զենքն է, ու այն օգտագործում եք հանուն հայրենիքի կործանման։ Ենթակա կամակատար Իշխան Սաղաթելյան, Արամ Վարդևանյան, Հայկ Մամիջանյան, եղելությունից սթափվել է պետք, այդ մարդկանց խոստումներ մի տվեք, հրապարակում մի ակրորացեք, բաց թողեք այդ քաղաքացիներին, երեխաներին ու պատանիներին, հաշտվեք ձեր պարտության հետ, բայց մուտք չգործեք աժը։ Որպես ընդդիմություն այնպիսին, ինչպիսին կակ չեք ընդունվում ժողովրդի մեծամասնության կողմից։ Ըստ հրաման կատարողների ոստիկաններն են սադրել, բայց ովքեր են քարեր ու շշեր նետել ոստիկանների վրա, այդ մասին չեն խոսում, բարբաջում ու արդարանում են։ Ոստիկանների վրա հարձակում է տեղի ունեցել, ու դա անընդունելի է, բայց փաստ է, քանի որ բախման ժամանակ մարմնական վնասվածքով մոտ 3 անգամ ավելի ոստիկաններ տեղափոխվեցին հիվանդանոց։ Ոստիկանությունը օրենսդիր մարմին է, օրինազանց քաղաքացիները պետք է պատժվեն։ Առողջություններ ոստիկաններին, ովքեր տուժել են բանդիտ խմբավորումների, բանդաների հարձակումներից։ ՀՀ քաղաքացիներ, եկեք հարգենք ոստիկանին, գնահատենք նրանց օրինաչափ, օրինապաշտ ու բավականին բարդ աշխատանքը։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Վիգեն Ծատրյանը։ Կարդացի, որ բախտախնդիրների կույտը Ֆրանսիայի հրապարակում քննարկում է կազմակերպում, ինչպիսի Հայաստանի համար ենք պայքարում թեմայով։ Երեսպաշտությունն էլ չափ կա։ Մեկ տարի առաջ ընտրություններում ժողովուրդը տվեց այդ հարցի պատասխանը առանց Քոչարյանի, առանց Սերժի, առանց Հանրապետականի ու Դաշնակների Հայաստանի համար։ Ժողովուրդը մեկ ամսից ավել է, որ վերահաստատում են նույն հարցի պատասխանը առանց գողացողների, առանց շնացողների, առանց սպանողների, առանց թալանչիների, առանց կեղծարարների, առանց օլիգարխների Հայաստանի համար։ Այդ հրապարակի ժողովուրդը, որոնց համար կազմակերպում է քննարկումը, պայքարում է Քոչարյանի, Սերժի, Դաշնակների, Հանրապետականի, Թաղի Խուժանի, օլիգարխների Հայաստանի համար, վճարով թե անվճար։ Եթե դուք այդ հարցի պատասխանը չգիտեք, ապա շարքային դժվար շարլատաններ եք, որ ձեզ էլ եք խափում, ձեր սակավաթի վաճակիցներին էլ։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Լյովա Եղիազարյանը։